Հայկական շոու բիզնեսի ամենագեղեցիկ զույգերից մեկը համարվում է երգիչ Սևա Կամրոյանն ու կինը՝ Քրիստինան։ Նրանք բավականին ակտիվ են սոցիալական իրենց հարթակներում, ներկայացնում են իրենց առօրյան ժամանցը, նույնիսկ համերգային շրջագայությունների ժամանակ զույգը միասին է մեկնում։ Վերջին շրջանում զույգն այդքան էլ ակտիվ չէ համացանցում, իսկ հետևորդներին առիթ է պետք, որ սկսեն ասեկոսներ տարածել զույգի հավանական բաժանման մասին։ Այս խոսակցություններն այնքան տարածվեցին, որ նույնիսկ Քրիստինան իր ինստագրամյան հարց ու պատասխանի ժամանակ չկարողացավ անտարբերացնել այս թեմայի շուրջ։ Հետևորդներից մեկը գրել է. «Ճիշտ է, որ դուք բաժանվել եք Սևակից»։ Հարցինի պատասխան Քրիստինան գրել է. «Հմ» և էմոջի է օգտագործել։ Հստակ պատասխան չտալով հետևորդի հարցին, այս քննարկումը կարծես թե ավելի շատացավ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։